Yeterum CBC FM'in orsunayı toğarkumlu xüsapı omodu Nigar Jamalı. Պաշտպանության նախարար Զաքիր Հասանովի կողմից հաստատված ընդհատիկ տարվա ուսումնական պլանի համաձայն ռազմածովային և ռազմաօտային ուժերի մասնակցությամբ հակաօտային պաշտպանության կազմակերպմանը նվիրված Կասպյան երկինք 2024 մարտավարական զորավարություններ են անցկացվել։ Ինչպես հայտնել են պաշտպանության նախարարությունից, մարտավարական զորավարժություններին ներգրավված է եղել մինչև 300 անձնակազմ, մարտական և բարեկային նավեր, կատերներ, մարտական ուղղաթիռներ և անօդաչու թռչող սարքեր։ Տակնաբի ազդանշանով բազավորման կետը, լկած նավերը, ռազմաօտային ուժերի ավիացիոն միջոցների հետ միասին գործնական գործողություններ են իրականացրել։ Կասպից ծովի ադրբեջանական հատվածում ծովային էներգետիկ ենթակառուցվածքի հակաօտային պաշտպանությունը կազմակերպելու, պայմանական հակարակորդի թիրախները ոչնչացնելու վերաբերյալ և այլ մարտական առաջադրանքներ։ Երկու փուլով անցկացված կոալիցիայի 11-րդ նստաշրջանի շրջանակներում հանդիպել է ԱՄՆ-ի նախկին պետքարտուղար Ջոն Քերիի հետ։ Այս մասին նշված է COP29-ի X-էջում։ Հանդիպմանը քննարկվել են կլիմայի փոփոխության մասին ՄԱԿ-ի շրջանակային կոնվենցիայի կողմերի համաժողովի 29-րդ նստաշրջանի նախապատրաստումը, մոլորակի վրա ապակա սերունդների համար բարենպաստ կլիմական պայմանների ապահովման ուղղությամբ համատեղ համագործակցության հարցեր։ Նստի շրջանակներում Մուխտար Բաբաևը հանդիպել է նաև Եվրոպական ներդրումային բանկի ղեկավար Նադիա Գալվինոյի հետ։ Հանդիպմանը կողմերը քննարկել են Եվրոպական ներդրումային բանկի և մյուս բանկերի դերը կլիմայի ֆինանսավորման գործում։ Ֆրանսիա մտադիր է շարունակել գաղութատիրությունը Հարավային Կովկասում, այս մասին Ադրբեջանում գտնվող Նոր Կալեդոնիայի կոնգրեսի պատվիրակության հետ հանդիպման ասել է խորհրդարանի նախագահ Սայիբա Գաֆարովան։ Նա նշել է, որ Ադրբեջանի խորհրդարանի անդամները խստորեն դատապարտում են Ֆրանսիայի երկդիմի քաղաքականությունը և ջանքեր են գործադրում բացահայտելու նրա նեոգաղութատիրական քաղաքականությունը։ Ամերիկայի Միացյալ Նահանգները անհամբեր սպասում է այն օրվան, երբ Ադրբեջանի տարածքները ամբողջությամբ կմաքրվեն ականներից։ Այս մասին աղդամում հայտարարել է Ադրբեջանի ՄԱՄՆ-ի դեսպան Մարկ Լիբին սակրավորներին վկայականների հանձնման արարողությանը։ Նրա խոսքով ԱՄՆ-ը համերաշխ է Ադրբեջանի տարածքների ամբողջական ականաձերծման նպատակին հասնելու գործում։ Բոլորը գիտեն, որ այստեղ տեղադրված ականները վտանգ են ներկայացնում տարածաշրջանի կյանքի և բարգավաճման համար։ Միացյալ Նահանգները հավատարիմ է ամբողջ աշխարհում այդ սպառնալիքների նվազեցմանը։ 1993 թվականից ի վեր Միացյալ Նահանգները 4.7 միլիարդ դոլարի ներդրում է կատարել ավելի քան 100 երկրներում։ Այս ջանքերի շրջանակում Միացյալ Նահանգները մոտավորապես 38 միլիոն դոլար են հատկացրել Ադրբեջանին ականաձերծման գործողությունների համար, ասել է Լիբին։ Դեսպանը իր հարգանքն հայտնել ադրբեջանցի սակրավորներին, ովքեր ավարտել են վերապատրաստումը և շուտով կսկսեն ականաձերծման աշխատանքները։ Ադրբեջանի բնապահպանության և բնական պաշարների նախարար COP29-ի նախագահ Մուխտար Բաբաևը Վաշինգտոնում Աշխույթի միջազգային հիմնադրամի և Համաշխարհային բանկի կողմից կազմակերպված գառնանային հանդիպման շրջանակներում կլիմայական գործողությունների հարցերով ֆինանսների նախարարների կոալիցիայի 11-րդ նստաշրջանի շրջանակներում հանդիպել է ԱՄՆ-ի նախկին պետքարտուղար Ջոն Քերիի հետ։ Այս մասին նշված է COP29-ի X-էջում։ Հանդիպմանը քննարկվել են կլիմայի փոփոխության մասին ՄԱԿ-ի շրջանակային կոնվենցիայի կողմերի համաժողովի 29-րդ Շրջանի նախապատրաստումը մոլորակի վրա ապագա սերունդների համար բարենպաստ կլիմայական պայմանների ապահովման ուղղությամբ համատեղ համագործակցության հարցեր։ Նիսի շրջանակներում Մուխտար Բաբաևը հանդիպել է նաև Եվրոպական ներդրումային բանկի ղեկավար Նադիա Գալվինոյի հետ։ Հանդիպմանը կողմերը քննարկել են Եվրոպական ներդրումային բանկի և մյուս բանկերի դերը կլիմայի ֆինանսավորման գործում։ Ադրբեջանը Ավստրիայի հետ քննարկել է համատեղ արտոնաբերական նախագծերի իրականացման հնարավորությունները, այս մասին սոցիալական ցանցում գրել է Ադրբեջանի տնտեսության նախարար Միքայել Ջաբարովը, Ավստրիայի ֆինանսների փոխնախարար Անդրեաս Ռայխարտի և Գրաբեր Գրապ հիմնադիր Գորցադիր Տնորեն Գյունտեր Գրաբերի հետ հանդիպանը քննարկել է մեր երկրի նորարարական բիզնես միջավայրը և համագործակցության հնարավոր ոլորտները, նշել է նախարարը։ Ադրբեջանում վերակառուցման և զարգացման Եվրոպական բանկի ակտիվիստների պորտֆելի ծավալը այս տարվա փետրվարի 29-ի դրությամբ աճել է մինչև 937 միլիոն եվրո։ Այս մասին հայտնել են վերակառուցման և զարգացման Եվրոպական բանկից։ Այս ցուցանիշը 4.4%-ով կամ 40 միլիոն եվրոյով ավելի է նախկինի համեմատ։
Իրականացված ակտիվ նախագծերի թիվը հասել է 32-ի։ Այսպիսով, վերակառուցման և զարգացման Եվրոպական բանկը մինչև օրս Ադրբեջանում 3.723 միլիարդ եվրոյի չափով ներդրումներ է հատկացրել 190 նախագծերի շրջանակներում։ Ադրբեջանի Կենտրոնական բանկի նախագահ Թալիհ Քյազմովը Վաշինգտոնում Համաշխարհային բանկի և ԱՄՀ ընտրական խմբի հանդիպանը պատմել է COP22-ի կարևորության մասին համաշխարհային տնտեսության երկարաժամկետ զարգացման տեսանկյունից։ Քյազմովը նշել է, որ ԱԿԲ-ի պատվիրակությունը մասնակցել է համաշխարհային բանկի և Արժույթի միջազգային հիմնադրամի գարնանային խորհրդակցությունների շրջանակներում ընտրական խմբի նիստին։ Մենք ընտրական խմբի անդամների հետ խոսել ենք մեր ներկայացրած երկրներում տնտեսական միջավայրի փոփոխությունների և անցկացվող մակրոտնտեսական քաղաքականության մասին։ Մտքեր են փոխանակվել նաև ֆինանսական հատվածի զարգացման վերաբերյալ ֆինանսական կայունության ապահովման և կայուն տնտեսության աջակցելու նպատակով։ Հանդիպանը մենք հատկապես ընդգծել ենք COP22-ի միջազգային միջոցառման կարևորությունը, որը կանցկացվի Ադրբեջանում համաշխարհային տնտեսության երկարաժամկետ զարգացման տեսանկյունից, նշել է Քյազմովը։ Ադրբեջանցի բռնցքամարտիկ Մալիք Հասանովը հաղթանակով է սկսել Սերբիայի մայրաքաղաք Բելգրադում մեկնարկած Եվրոպայի առաջնությունը։ Ֆեդերացիայի մամուլից առաջացրած հայտնել են, որ 63.5 կիլոգրամ քաշային կարգում պայքարող միջազգային հավաքականի ներկայացուցիչը 1/16 եզրափակչում հանդիպել է Լաշա Գագնիցեի հետ։ Մրցակցին հաղթած մեր բռնցքամարտիկը 1/8 եզրափակչում կհանդիպի առաջին ռաունդի ազատված իսպանացի Օյեր Իբարիչեի հետ։ Հանդիպումը կկայանա ապրիլի 21-ին։ Նշենք, որ Եվրոպայի առաջնությունը, որի մասնակցում են 34 երկրների 337 մարզիկներ, կավարտվի ապրիլի 28-ին։ Դուք լսեցիք CBC FM-ի լուրերի թողարկումը, հետևեք մեր լուրերի հաջորդ թողարկումներին։ Իսկ այժմ եղանակի մասին։ Բաքվում և Աբշերոնի թերակղզում սպասվում է փոփոխական անբավարարություն, հիմնականում առանցքումների եղանակ, քամին չափավոր հարաֆարաֆերյան, օդի ջերմաստիճանը գիշերը կլինի 12-16, ցերեկը 22-27 աստիճան տաքություն։ Ադրբեջանի շրջաններում կդիտվի հիմնականում առանցքումների եղանակ, սակայն ցերեկը լեռնային և նախալեռնային շրջաններում ժամանակ առ ժամանակ տեղումներ կլինեն, քամին չափավոր հարաֆերյան, օդի ջերմաստիճանը գիշերը կլինի 10-15, ցերեկը 25-30 աստիճան տաքություն։ Լեռներում գիշերը 5-10, ցերեկը 18-23 աստիճան տաքություն։ Շուշայում, Խոջալիում, Խոջավենդում, Խանքենդիում սպասվում է 20-25, Աղդամում, Ֆիզուլիում 27, Ջաբրայելում, Զանգիլանում, Գուբադլիում 22-25, Լաչինում և Կելբեջարում 17-18 աստիճան տաքություն։ Արդյունքը ու 7 FM